4 Range Rover Evoque Mach-ni și Automechinanesh. A velican veți are un milion. Vivaro! Pali jovut. Բա հա ո բաններն էլա բացվել կողային հա անվտանգության բարձիկներին է կողը Սարգսյան որ հիվանդանոց են տարի համասարանական հա Esi usta Bernatarate Bernatarate kisa Bernatar Այսինքն ծառն էլ է բախում եղե։ Այսինքն էսի աճման ծախմաս է դեպելա ծառին որ բանը դրան դուրսը դնաց։ Միրոպես պասի։ Հաց։
առաջ դու։ Խաշակեք էլա։ Խաշակը մերը չին ալ, իրան եմ ասեմ այդ մանիպուլյատը կարջի։ Որ բարձաստեն։ Արի ախպեր, արի պրոտպե է կավորը։ Իմ նսրում նոտ, հա։ Սարի մոտ է, սարի կողտ է։ Իսկե մո է։ Կքաշի օպելը։ Վախենամ շիտը պոկի։ Չէ։ Սկորոստը, սկորոստը։ Վերջը հասցրեց գանք։ Քիչ բերեց, հա։ Բերեց։ Սպաս մի հատ էլ թեթև գրսում է, որ մի հատ էլ փորձենք կարող է նորմալ է։ Գաբա ջան, դու մի քիչ հեռուկանի, հեռուկանի։ Տրոսը, չէ։ Զգուշ, դու էլ զգուշ, դեմից դեն։ Էսի շատ լավ է։ Շարը շտեն, ջան, հետ ու զատի սոպի։ Դու էլ գրսում ես։ Սկի առաջ։ Հայ ջան, Հաշ դու գնային եմ։ Հայ կա։
լավը։ Են այն նրա այդ պտի կավ ուչ են ուղկին էր։ Հա, այն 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 էր։
aber fast mein Gott sei Dank macht er. Da was war das ja. Good.